Այո, մեր երկրի իշխանության աղբյուրը ժողովուրդն է ու հենց դա է հաստատում մեր սահմանադրությունը։ Մեր քաղաքացիները, մեր հայրենակիցները պետք է գիտակցեն, որ այս իշխանությունները ու երբևիցե իրենց պետությունը կառավարող քաղաքական ուժերը գալիս են իրենց ընտրության արդյունքում, իրենք ժողովրդի ներկայացուցիչն են, ու այո, ժողովուրդը այն մարմինն է, որ աղբյուրն է իշխանության ըստ սահմանադրության եւ ինքն է հրահանգավորողը իշխանությունների ու կառավարման ձևի։ Դրա համար մենք հիմա ապավինում ենք ժողովրդի ձայնին, ինչքան էլ որ հանրային վերահսկողության, հանրային հաշվետվողականության լրջագույն ինստիտուտները չեղարկվում են ու փորձում են անընդհատ ժողովրդին հղում անելով, ըստ էության ժողովրդի ձեռքից խլելու այն գործիքակազմերը, որոնք տրված են։ Ու այո, կրկին ընդգծում եմ, ժողովրդի ձայնը քվեն, ստորագրությունները պետք է եւս մեկ անգամ հրահանգ լինեն պետական մարմինների համար, ցանկացած պարագայում կլինի այս հոսանքի գնի իջեցման հանրագիրը, կլինի այլ հարցով, հանրագիր, սոցիալական կենսաթոշակի հանրագիրը եւ այլն, նման ստորագրությունները, անգամ եթե դա 10 հոգու ստորագրություն է, յուրաքանչյուր պետական մարմին ու պաշտոնատար անձ պարտավոր է առաջնորդվել ժողովրդի ձայնով եւ պարտավոր է հաշվետու լինել մեր հանրությանը։ Հանրային հաշվետվողականությունը ինչքան է բացառվում է, իսկ բացառվում է, որովհետև մի շարք միջոցառումներ պետական, որոնք նախկինում եղել են ավելի թափանցիկ, այժմ ըստ էության մեկուսացված են մեր հանրությունից։ Բայց մենք նրա համար ենք, որպես քաղաքասարակության ավելի ակտիվ անդամներ, որպեսզի մեր հանրությանը հիշեցնենք, որ իրենք են հրահանգավորողը իշխանության եւ իրենք են պատասխանատու իրենց կենսակերպի համար։ Եթե հնարավորություն կա ավելի էժան սակագնով լույս ունենալ, ինչու չունենալ, որովհետև կրկին ընդգծում եմ, այս մեր պահանջը ներկայացված է կոնկրետ հաշվարկների հիման վրա եւ արդարացված է, ինչպես տեսակ, ոչ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը, ոչ կառավարությունը, ոչ ժամանակավոր պաշտոնակատարը այդպես էլ չեն հերքել, որ սա հնարավոր է։ Իրենք բացառապես հետևանքների մասին են խոսում։ Եթե դուք չեք հերքում, որ հոսանքի սակագինը հնարավոր է, այլ մի բան է հնդածս ասում եք, հա գիտեք, մենք էլ ենք սկսել դիտարկել սակագինը, հետո հակասական հայտարարություններ եք անում, այդ դեպքում մեր հանրությունը թիրախավորման մանիպուլյացիայի ենթակա չէ, չի կարելի հանրությանը թերագնահատել։ Մենք նրա համար ենք, որ այս ուղերձը մեր ժողովրդին տեղ հասցնենք, որ հարգելի հայրենակիցներ, իրենք եւս չեն հերքել, որ հնարավորություն կա հոսանքի սակագինը իջեցնելու, մենք այն միջոցն ենք, եղանակն ենք, որը օգնելու է ձեզ այս պահանջը տեղ հասցնելու։